Կոմիտասով սկսվում եւ Կոմիտասով էլ ավարտվում է Գասպարյան արտիստ երգեցիկ խմբի երգացանկը, ստեղծագործական շրջանն ամբողջացնելով Կոմիտասյան ավանդույթների շարունակականությամբ։ Երգեցիկ խմբի հիմնադիր ղեկավարն ընդգծում է. Առաքելությունը մեկն է. Ինչու եմ շեշտը հենց դրել Կոմիտասին, Մեծն Վարդապետին, որովհետև մենք դրա կարիքը ունենք այսօր։ Մեր սերունդները, մեր երեխաները պետք է այս արժեքներով կրթվեն, որպիսի իրենք էլ իրենց սերունդներին փոխանցեն։ Սա ազգային արժեք է։ Երգեցիկ խմբի անդամ 8-20 տարեկան երգիչները Կոմիտասի հիմնած ուղուշավիղներն են, որ այսօր շարունակում են ազգային երաժշտական հանճարի շատ կարևոր ճանապարհը՝ մերօրյա երաժշտական բազմազանության և ցածրաճաշակ երաժշտության հաղթարշավի պայմաններում։ Ես ուզում եմ ավելի շատ կապվել հին հայկական երաժշտության հետ, ոչ թե ռաբիզի հետ օրինակ, քանի որ կարծում եմ, որ այն պետք է փոխվի և դառնա ավելի շատ արմատների պես։ Կոմիտասյան խմբերգերի ու մեներգերի ամբողջ երգացանկը խմբի անդամներն ուսումնասիրում են ոչ միայն երաժշտական նրբերանգների խորությամբ, այլև յուրաքանչյուր մշակման պատմությամբ։ Հեշտ չէ, բայց խումբը սիրում է Կոմիտասյան հայտնությունները։ Կոմիտասը երգերը շատ բարդ է, բայց շատ գրավիչ է, որ մտնում ես այդ աշխարհը, ոնց որ ընկերներին ասում, շատ ես ցուլվում, ապրում, ոնց որ այդ երգերը ու երաժշտությունը։ Ի սկզբանե խումբն ակտիվ գործակցություն է սկսել Մարբուհի Վարդանանք ակումբի և Երևանյան թանգարանների հետ, կազմակերպելով գրական երաժշտական ցերեկույթներ և բարեգործական նախագծեր։ Ինձ դասականը շատ հետաքրքրում է և Կոմիտասը նույնպես, և շատ հետաքրքրությունը, շատ դժվար է, բայց այդ դժվարությունները միևնույն է ինձ հետաքրքիր են շատ։ Նախորդ տարի հասցրել են մասնակցել Բաթումի Art Folk Festival միջազգային փառատոնին և վերադարձել են պատվոգրերով, իսկ այս տարվա առաջին խոշոր նախագիծը Վարդան Անցտոնին նվիրված մենահամերգն է։ Նունե Ալեքսանյան, Տիգրան Բաբայան, լուրեր։